Հերասանուհի Էմմա Մանուկյանն Instagram-ի ռեջիստորի բաժնում լուսանկար էր հրապարակել, որը մակագրել է. Դեկոր կնիկ փարթի։ Հիշեցնենք, որ Էմմա Մանուկյանն ամուսնացած է դերասան Վիլեն Սարգսյանի հետ։ Դերասանուհին առաջիններից էր, ով համարձակվել էր սերիալներում համբյուրի եւ բաց տեսարաններում նկարահանվելու։ Դերասանուհին իր հարցազրույցներում մշտապես խոստովանում է, որ ամուսինը դեմ չէ այդ տեսարաններին։ Մենք այդ մասին խոսել ենք տարիներ առաջ, երբ ընտանիք ենք կազմել։ Հենց մեր կենցաղում նման հարցեր չկան։ Տեսարանները ընտանեկան խնդիրներ չեն ստեղծել ու չեն ստեղծի, որովհետև ես իմ կողքին ունեմ մի մարդ, որը բացի այն, որ իմ ասպարեզից է, նաև ինձ շատ լավ ճանաչում է եւ գիտի, ինչ է ինձ համար իմ աշխատանքը։ Մասնագիտական առումով մենք երբեք չենք սահմանափակում իրար։ Ճիշտ տեղում եւ ճիշտ ժամանակին ես պատրաստ եմ յուրաքանչյուր տեսարանի, ասել էր դերասանուհին։